Լուիզա Ներսիսյանը խոսել է Հրանտ Թոխատյանի առողջական վիճակի մասին։ Շատ դրական է, արդեն անցնում է աշխատանքի։ Շատ ուրախալի լուր է։ Խոսելով Հրանտ Թոխատյանի առողջական վիճակի մասին Հերմինե Դիալոգ հաղորդման շրջանակներում ասել է դերասանուհի Լուիզա Ներսիսյանը։ Նա անդրադառնալով այն հարցին, թե արդյոք Հրանտ Թոխատյանը որպես տղամարդ ուշադիր է կանանց տոներին եւ առհասարակ, նշել է, որ իր կարծիքով տղամարդուն իմպուլսներով դրդում է կինը։ Երբեմն, երբ մենք նվերներ չենք ստանում, դա նրանից է, որ մենք ասում ենք՝ մեզ պետք չէ։ Ինչ-որ ձևով այդ ազդանշանը տվել ենք տղամարդուն, որ մենք բավարարվում ենք այսքանով կամ չենք ուզում ավելորդ ծանրաբեռնել նրան, եւ դրա պատասխանը ստանում ենք, ասել է Լուիզա Ներսիսյանը։ Հերմինե Դիալոգ հաղորդմանը մասնակցել է նաև Լիլիթ Թոխատյանը։ Այն հարցին, թե ինչպես է Լիլիթն արձագանքում, երբ հասարակությունն անընդհատ բաժանում ու միացնում է իր ծնողներին, ընտանիքի շուրջ անընդհատ տարբեր պատմություններ հորինելով, դերասանուհին պատասխանել է. Իրականում շատ դժվար է ու ժամանակի ընթացքում պետք է գալ նրան, որ ոչ մի կերպ չվերաբերվես այդ ամենին։ Ես ոչ վատ եմ վերաբերվում, ոչ ատում եմ այդ մարդկանց, ուղղակի չեմ վերաբերվում, որովհետև հասկանում եմ, որ այդ մարդիկ միշտ լինելու են։ Եթե վերաբերմունք ցույց տաս, անընդհատ կարդաս և ուշադրություն դարձնես, դա քեզ է խանգարելու, մտորումների մեջ ես ընկնելու, փորձելու ես լավ պատասխան մտածել։ Ուղղակի ավելի լավ է անտեսել, ասել է Լիլիթ Թոխատյանը։